Գառնիկ Դանիելյանին էլ ավելացրեք, խնդրում եմ Հակոբ Արշակյանից հետո։ Ձեր ժամանակը շատ չեմ խլի, ուղղակի կարճ անդրադարձ երեկվա քննարկմանը, որևէ այլ հարցի չեմ անդրադառնա, ուղղակի հանուն արդարության, հանուն պատմության երեք մի մեղադրանք հնչեց դաշնակցական պատգամավորների եւ դաշնակցության հասցեին, որ կուզեի անդրադառնալ։ Կյանքը ինչ հետաքրքիր բան է։ Ամբողջ կյանքը դաշնակցության շարքերում քո զինակից ընկերների հետ պայքարես հանուն մարդկային արդարության, ցեղասպանության միջազգային ճանաչման։ 2006-ին Ստամբուլում Էրդողանի ներկայությամբ քո ժողովրդի պահանջները բարձրաձայնես։ Հայ-թուրքական հաշտեցման հանձնաժողով ձևավորման ժամանակ, որի մեջ էր երիտասարդական նախաձեռնությունների այսօրվա վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի դեմ, որքան հիշում եմ, Վահագ Ալեքսանյանը նաև պայքարում էր այդ ժամանակ Արայիկ Հարությունյանի դեմ, պայքարես այդ ամեն ինչի դեմ։ Գյուլի գալու դեմ քո դաշնակցության համաշխարհային շարքերով պայքար մղես, տասնյակ հարյուրավոր դաշնակցականների հետ հացադուլ անես, միակ հեռուստաընկերությունը ղեկավարեց, որ ֆուտբոլային դիվանագիտության դեմ էր խոսում, որը ահազանգել էր Տիտեռնակաբերդ լույսերն անջատելու, հետո ահազանգել էր ֆուտբոլի մեր զինանշանի վրայի ֆեդերացիայի Արարատի հանելու, որը պարզվավ թյուրիմացության հետևանք է, ու կան այստեղ քեզ մեղադրեն այդ ամեն ինչի մեջ։ Լավ էլի, գոնե այդ մեկը չէ, ընդ որում մեղադրողը ոչ թե քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավարն է, ոչ թե Լուսավոր Հայաստան կուսակցության հիմնադիր անդամներից մեկը եւ պատգամավորն է, այլ 2010-11 թվականին այդ օրվա իշխանության մոլի պաշտպան Հրժամ կուսակցության երիտասարդական թևի ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Այստեղ Պարոն Բաղդասարյանը լավ կհիշի, Հրժամ կուսակցությունը բոլորին էր հայտնի էր, որ իշխանության խոշորագույն գործարարներից մեկի Բարսեղ Բեգլարյանի հովանավորությունն էր վայելում, այսքան շնորհակալ եմ։ Թադևոս Ավետիսյան, Վահան Մանուկյան, բայց տենց հանկարծակի Աղարատը հենց Թուրքիայի հետ խաղի ժամանակ տենց վրիպակի շնորհիվ տենց դուրս մնա։